Şuargalim Büyen, tepkisi var, yedi sayılık kaçtan sınavı olsak girdiz. Ama sayılık da var, yasın işimi dinktiniz, direkt tepçeyle saz olmağını yazdı dinktiniz. Aslısar, Diyanariye, şart haber. Sevinir, ama tepsi, kirek, hayra vur, sırtı, tam batkamıyorum diyeyim. Az sonra hemen de Portekiz Burgu'ya sorayım ki ses var. Anlıs Bey'in mekanı geldim. Gel, tam gekarım ses. Siz boş, ona gibi bir şey. Ama tetsi, deroş mekhen tetsi, sigortun inzi nor batkam budur. İlirek ve ne iver, ays nor batkamin vura aşkadıza. Yev antra karca, vor ginere, yev diginere, Աստուծո ծրագրին մեջ նախաբադություն ունին, Աստուծո փրկության ծրագրին մեջ իսկ գիները հսկայական թեր գդարած են։ Հետաքրքրական է, որ Հիսուսի հարության արդեն երեք գիներու մասին խոսինք, Մարիամ Մագդալենացի, Հովհաննան և Մարիամ, Հակոբոսի մայրը Մարիամ, չէ՞։ Հետաքրքրական է, որ ոչ միայն հարության արդեն, հապա նաև ծննդյան պատմության մեջ երեք դիգիններու հսկայական թերը կտեսնենք Աստուծո փրկության ծրագրին իրագործման համար։ Եվ այսօր ես այդ երեք դիգինները ձեզի ներկայացնեմ։ Եվ ծննդյան պատմության մեջ մեզ տեղ հաղթանա։ I'm going to talk about three ladies in the Bible. God blessed them to become a blessing and implement the salvation plan of our God. Three women. Araçine Yehisapet'e bir daha annem. Yehisapet Kuyrige. Yehisapet Kuyrige Hovannes Mıgırt için mayrner. İç gınışanage Yehisapet. Yehisapet gınışanage Astvaz im uchte antlerenov aveli gese my God has sworn ucht uchte groch gimme anune Yehisapet Zakaria kahanayin ginner yev Aharoni achchignerener kertastanener seruntener sagan Yehisapet astutzo uchte gegere Աստուծո խոստումնագիրն է, սակայն արդեն ալևոր, դարիքը արած, ձերացած, ինչ խոստում, ինչ ուղթ, երբ որ արդեն հայրին առջև գայլի մազերս չեմ մկցած, գնջիրներս շարծած, ուժերս վատնված, բայց անով համտերց Եղսապետը մնաց ու կմնա խոստումնագիրը Աստուծո։ Եվ հետաքրքրական է, որ Աստվածաշունչը գսե, Եղիսապետ ամուր էր և օրերը անցած էին։ Գրնամ երևակայել Եղիսապետին երդասարտությունը։ Զավակ կուզե ունենալ գաղոտ է, Աստված չպատասխաներ։ Ձունգի ուկաով Աստված փամը Այդևս փողոցը քանելու կամ մչնամ, որ ամեն մարդ կարծեն է, հղի ես, երբ հղի միտելաս, այդ պամուրիս, նախադինքներու մեջ է ով Աստված։ Եվ ես սկսա երևակայել, որ ինչ տարաբանդները անցավ, եվ երբեմնալ զպտված կքալել փողոցներու մեջ։ Սակայն Զաքարյան, որ հերովտես թագավորի օրով Ապիայի տասագարքին գպատկաներ, ձեզի առակ մը պացատրեմ ինչ կնշանակ է տասագարքի պատկանիլ։ Թավիտ թակավոր դաջարի պաշտամունքը գարկատրելու ադեն կահանաները 24 տասագարքերու պաժնեց։ Ապիայի տասագարքը, որ Եղիազարի սերունթեն հարաչկուկա, 8-րդ տասագարքներ։ Եվ ամեն տասագարք շապատ է շապատ գարքով
դաճարին մեջը գզարայեին։ Եվ այդ շապատ Զաքարիայի ծառայության շապատն էր դաճարի մեջ։ Եվ ակնարկ մնենք Զաքարիա, Զաքարա աստված հիշեց կնշանակե։ Եվ հոս աստուծո ուխտը։ Աստված հիշեց եւ աստուծո ուխտը։ Ով աստված ձերացա, եթե փամը բիլինես վրե, որ աստուծո սանություն եկավ, կասկածները կմատեն ձիս։ Ուխտ եւ աստված կհիշե, բայց մինչեւ մա չեմ ուզգում, որ ձիս կհիշես։ Սերներ, երբեմն մենք հոգեկան հստակնապները կանցնենք, եւ կխորենք, որ աստված մեզ նկած է, աստված մեզ մորցած է, աստված մեզ իգնակ թարցված է, կավլիցի։ Աստուծո ողորմությունը եւ աստուծո սերը, որ հավիտենական է, թուն ամոթ կմգրդվիս ամեն օր եւ ամեն ժամ, սակայն մեր մարդկային փնությունն է, որ երբեմն չենք զգալ եւ չենք տեսնել, եւ կսկսին լքվածության գաղուխ թագարդի մեջ լինալ, որ ահ, եւ սակայն այս հանքրվաններու մեջ են Եղիսապետ քալեց։ Ինչպես քանից նայեց, ով է աստուծո արչեր Եղիսապետ արդար էր, արդար։ Ես հիմա ավեմ մեկ նախատարջունը միայան կարոս հետաց խորկ միջեր, միան բիլի ինչը, դրամանակի էի պատճառա։ Եկրորդ Եղիսապետ դերոչը պատվիրանքներուն և իրավունքներուն մեջ անարադությամբ կքալեր։ Ահա թե ինչու Ռենեսանս երաժշտական խումբը մեջտեղ ուղղակի ձնունդ կանգնե։ Ժամանակն է, որ մեր հայ համայնքին հոգևոր երաժշտությամբ ավետարանը հրճակվի, որպեսզի մենք չզլանանք և անդարբեր չգտնվինք աստուծո պատվիրակներուն հանդեպ, և անարադությամբ անոնց մեջ քալենք։ Եղիսապետ խոստումնագիր կդառնա։ Ով աստված, ես քանի անգամ, երբ որ 40 տարեկան էի, 48 տարեկան էի, ուսի որ նայիր, եթե զավակ բիլիդաս հիմա դուր, որտև արդեն ժամանակ իշան արակ կանցնի, հիմա մտա ուխությունը սկսավ բադել զիս, եմ պեր չուրիսը սկտվեցի, բայց տակավին ինձի հիշեցնում ես թուն, որ ես խոստումնագիրն եմ, եմ մեր մնալ երկնային ցայլը գուկա։ Զաքարիա հրեշտակը գսե, կուգինըդ քեզի որդիմը բիլի ծնանի, ով աստված ապակերտրանությունի պատճարտող չլա, ասիկա, որդեր ես տաճարի մեջ իմա ծառայության մեջ եմ, որպես կահանակ կարևոր ծառայություն ունիմ, խնգարկող կահանան եմ, եվ իմա մեկ են հրեշտակին ծանի ինձ գսե, որ Կուկինըդ, որ տարիքը առած է, ամենակամ որ դուն գերդ, համ կուլուխը սկտարնա, մեջ կսկծավի, չեմ գնել այսօր հազիր գրծակարել եվ այլն, եվ իմա մեր մնարդուն գսես, որ Կուկինըդ քեզի որդիմը բիգի ծնանի։ Եվ Սուրբ Հոգուն Եծնության մորը բորովայնեն, Սուրբ Հոգուն Եծնության այդ զավակը արդեն Սուրբ Հոգիով գիլեցվի, Ես սուպոքվույն ներքորձությամբ աշխար բիլիկա։ Եվ ամմիջավես Զաքարիան ուսան իմ գինըս իր օրերը անցուցած է։ Սակայն սերիներ անով հանդերց Եղիսապետ աստուծո խոստումը ընդունեց հավատքով և ուխտը ապրեցավ քորձնականով, երբ որ մարդկորեն անգարելի էր։ Տարի կարած ձերացած, մեհի մնալ խոստումնագիրը գտարնա։ Չորորդ Եղիսապետ աստուծո դամքին էր տարգվեցավ։ Գիտեք ինչ ասավ, ասավ, որ այսպես լրավ դերն ինձի, երեսիս նայեցավ, միշտ Պողոսին երևի կողմեն կքալեի, հիմա Պողոսին ճիշտ մեջտեղեն կքալեն, թող ամեն մարդ տեսնի, որ հղի եմ, եվ ամեն մարդ պիտի զարմանա, տարիքը դարած ես, նկավին երեք կորագամակ կքարեիր, և հիմա հղի ես, ինչ պատահեցավ քեզի, ողորմած աստուծո փրկում։
Lucian, Zrakrin, Uchtarunde, vor ihr seid schor Gabrin. Hingerort, Yechsapet, Habatgi, Barsadruchno, Ortnevetsa, Kapel Reshtaide, Urachnure, Devav Mariamin, Kirek, Mer Adele, Chenkler, Achchipitzenik, und Rabbitzeni, immer, gar noch ein Bekidnan, Harser. Երկու աղջիկ ունենամ, երկու օրիակ, մեկը աղջիկ, մեկը դղայ է, այն ադեմ պանան կարջիկ է, բայց եթե երտակ Հիսուսի օրը գավ այն ադես, որը հեշտակ է լավ, գիտեք ինչը Սավ Մարիամին, սա որ Եղիսապետը հղի է իր բարաբուճան արենը արու զավագով մը հղացած է, արու զավագով մը, հստակ, մեկ խոսքով ահա բասի կուկա ծայնը անաբալի մեջ, Հովաննես Մկրտիչին, որով հղի մնացած է Եղիսապետը, և Եղիսապետ այդ իր հավատքին և առաստված ունեցած վստահության վարձատրությունը ստացավ հղի մնալով Հովաննեսով։ Եվ վերջը հրեշտակը լսե Երանի անոր, որ հավատացեր է, քանզի պիտի գադարվին այս բոլոր բաները, որ դերոջմեն ձեզի գլրվի։ Եղիսապետ նաև Սուրբ Հոգիով լեցուներ։ Եվ Եղիսապետ, երբ որ Սուրբ Հոգիով գհղանա, երբ Սուրբ Հոգիով գլեցվի, երբ որ Սուրբ Հոգիով գլեցվիս, այն ավել Սուրբ Հոգուն լեցուներ ճամբուդուները մեկը ուրախություն է։ Գոպալի ամենալու խոժորդ հեմքով գարտնաս քանքանով քանքատ, ոտի ինչպես ամանը ինչ պաղ է, ուր բիլեր նա ինչ է կնարներ, մենք պասուտ է պսակ բիտնեիք, անի գարաչրլար ասաո ասված, սակիչ մտակ օրերը շորը եմ եմ ուրակ կանքատներով սկսար, ծանգը մեծ է գերթա, մեկ ույուսին է դեմ է։ Անոր համար, ամեն արդու իմ հայրը օրեր եղած են անայիս, որ մենք արորյա հարց չենք ունեցած, ամբանի մեջ։ Ես անի շատ լավ գիշեմ, բայց մեկ հարց ունեիք, գövde, gökte olan Allah'ımız ismine binlerce hamd olsun. Asit. Amen oraya, amen var ya, ma ahot ne imhoruz. Աստծո, իր բոլոր բարիքներուն համար, երկիքի ու երկրի մեջ եղող Աստված, քու անվանդ հազար փառքն լա, բիլլերջը համդոսում, հազար փառքն լա։ Սերիներ, Եղիսապետ ծնձերքությունով լեցվեցավ, եւ որ որդին ծնավ, եւ ոչ միայն ինքը, հապա իր հետ նաեւ իր բոլոր շրջիններ ուրախացան։ Անոր համար կաթողիկե եկեղեցին ամեն տարի նոյեմբեր 5-ին գտոնեն Եղիսապետ, Սուրբ Եղիսապետի օրը։ Եվ անգլիկան եկեղեցին ալ սեպտեմբեր 5-ին գտոնեն Սուրբ Եղիսապետի օրը։ Սենտ Էլիզաբետ դեյ, սենտ։ Երկրորդ գինը Մարիամն է։ Մարիամ Կապրիել հրեշտագին հայտարարությունը կստանա, և հետաքրքրական է, որ Մարիամ ամուսնացած չէր, բայց հրեշտագին չսավ, այդ զավակը, որ քեզ մեկ պիտի ծնի, Սուրբ Հոգի է տուն պիտի եղանաս։ Ասիկա շատ կարևոր է, ասիկա իրականության մեջ ընդարձակ աստվածաբանական նյութը, բայց ես անոր մեջ պիտի չեմ ուտեմ, սակայն հրեշտակը եկավ և Մարիամին ասավ, ողջույն քեզի Մարիամ, և ես ուրիշ հայերեն թարգմանչում ունիմ, շատ հին, որ գսե շնորհքներով լի, շնորհքներով լի, դեք ինչ կնշանակի շնորհք, Փանիմը որդուն արժանի չես, կստանաս, Փանիմը որդուն չես ակնգալեր, Աստված ավելոր քեզ ունա, շնորհք է ասի դա, սերեն ամեն արդիելեք, դեք ինչ լեք, պարք ես դե, կու շնորհքի դա, Kuşnork de var ay sur hoti gayesa. Kuşnork de var ay sur tomi kız perdunu bilika. Pilavla bir yapem, ev salatla bir madrastem. Mi asim bir urakhan kiçma ağmu gışat dırla. Pats anov hanter ses kuşnork de bir bayelem. Pats Maryam şnork nero lecuner. Vorovide sur pokyov hıgatsan. Ev sur pokvun lecunu can şnork nere an badumen. Ev ansama. Մենք պետք ունենք այսօր շնորհներով լեցուն մայրիկներով, քույրիկներով, գիներով մեր համայնքի մեջ։ Եվ բարձրալին զորությունովը սպառազինված էր Մարիամ, և
Maryam nayev astuzolu gıstahir. Yete kibnak te Maryam inçere ansav bili zarmanak. Vorov hedev amusine bahtsav. Orenkin hamatsayn yes gine spilitsikem vordev hrujam masin khoska meshter, bats yes dagav inch molitsa mek nshambatsek. Yev kherash Maryam inch bidine. Bats vreshtagin tsayne berem sirtum, bili tuna bili khanas sopokem bili khanas. Եվ այդ անձը, որ քու որովայնիդ մեջ չում բիդի գրես, ամար անումը բիդի գոչվի ըսկան չմի խորորդագից հզոր աստված խաղաղության իշխան ըստ Եսայի մարգարեին։ Եվ աստուծով ստայ։